Ողջույն բոլորին, այսօր խոսելու ենք շատ հետաքրքիր ոլորտի մասին՝ տատուի, եւ ինձ հետ է Բագրատ Ալավերդյանը, տատու արտիստ։ Բարև Բագրատ։ Բարև տատու ջան։ Առաջին հարցը, որ կուզենայի տալ, իմ շրջապատում շատ ընկերներ կան, որ վերաբերվում են տատուին որպես, չասեմ տաբու, որ չի կարելի, բայց սենց մտածելակերպ ունեն, ընդունելի է լրիվ, որ մարմինը ոնց բնությունը ստեղծել է, տենց էլ պետք է մնա, այսինքն ինչ որ նկարներ կամ ինչ որ ավելորդ բաներ չի կարելի, նույնիսկ մազեր ներկել չարժի, հա, այսինքն այդ գեղեցկությունը բնական է մնում։ Բայց օրինակ իմ կարծիքով, ես էլ էի ժամանակին տենց մտածում, որ մարմինը ոնց կա, բնությունը ստեղծել է, տենց էլ կմնա, հետո հասկացա, որ իրականում մարմինը ինչ մեղքը ստացնեմ, հասկացա առաջի տատուից հետո, որ մարմինը ոնց որ թուղթ լինի սիրուն, ու դու պետք է իմանաս ում վստահես, որ այդ արվեստը քո մարմնի վրա անի։ Հիմա քեզ եմ ուզում հարցը տամ, օրինակ ըստ քեզ ինքը արվեստ է, թե ավելի շատ ցույց ինչ որ գեղեցկության տար է։ Դե ոնց մնացած բնագավառներում, այդ բնագավառում նույնպես կան սուբյեկտիվ կարծիքներ, որ մարդիկ դեմ են կամ կողմ են։ Նու հիմնականում ստեղ ով կողմա հիվանդագինա այդ հարցի շուրջ, ու արվեստային դեպքում, եթե արվում է գեղեցիկ, այսինքն արվեստը գետի մոտեցմամբ արվում տատուն, այսինքն երկու տեսակներն ունին, որը որ պրոստը սիրունություն է կամ պատմում է ինչ-որ բան մարդու մասին ու կա որպես արվեստ, այսինքն ընդհանուր իդեան, եթե սկսում են գործանել տատուն, արվում է արվեստի նույն այդ ոգով, նույն ամեն ինչով։ Հա, դե իրականում ճիշտ է, այդ ծայրահեղություն գնալն էլ չարժի, որովհետև բոլոր դեպքերում այդ բերթի հայտնի տատուները իրանց դժվար արվեստ անվանած, չէ՞, իրանք ոնց որ։ Չէ, իրանք ավելի շատ պրոստը պատմում են մարդու մասին։ Հա, որ տեսակի տատուն ա քո մոտ հաճախ հանդիպվում, հա, որ հաճախորդը գալիս է ավելի շատ որ կոնկրետ ինչ-որ պատմողական բան, թե Հայաստանում ավելի շատ կրոնական ա, հիմնականում խաչ, չգիտեմ ինչի, բայց ավելի շատ հանդիպում են արյուց, թագով կամ գայլ, այս տատուներն են հիմնականում շատ որ հանդիպում են։ Բայց հարցնում ես, արդյոք ինչի ա ինքը այդ տատուն ընտրել, այդ շատ ինքը իրան տենց ա պատկերացնում, հա։ Այդ դա չեմ կարա ասեմ, որովհետև չգիտեմ խի են ձգտում դեպի այդ ագրեսիվ կենթանիները, դրա համար մեկ-մեկ աբսուրդ է լինում, որ ուրիշ կենթանի են ուզում ուղակի։ Ա, այսինքն որ չնմանվեն արյուծ ագայլին։ Հա, ավելի ինչ-որ սենց փափուկ կենթանիներ են ուզում։ Արջուկ եղել է։ Հա, սենց պանդա կամ։ Հա, այդպես բաներ եղել է, բայց այդ երևի հիմնական կանայք են անում, թե։ Կանայք են անում, բայց չէ, տղաների մեջ եկան։ Հա, հետաքրքիր է։ Իսկ սենց շատ անդուր հարց տամ, կարծրատիպային կանանց ու տղամարդկանց տատուները որոնք են, ասենք կին կա, որ գալիս է տենց խաչով իսում սխփել, բա։ Լինում է տարբերակներ, հա, բացառություններ չկան, բայց հիմնականը չէ, տենց հավերժություն, ձիտիկներ թռնող, հա, այս տարբերակներն են կանանց մոտ էլի։ Հա, դրանք են հանդիպում։ Իսկ ընդհանրապես տեղյակ ես ուրիշ երկրներում ինչ տրենդեր կան։ Ահա, շատ տարբեր են։ Դե դրսում օրինակ ինչ-որ նոր հելնող կինոներ, այսինքն Spider-Man-ը որ հելավ ինտերնետում, դե իմո շատ է բերում news feed-ումը ստատուներ, ու ես տեսնում եմ, որ անթադ ինչ-որ տրենդի մեջ է Spider-Man-ը, հելավ ինչ-որ մյուս top-ը կամ մուլտֆիլմը կամ կինոն ու գնաց նույն թեմատիկայի մեջ տատուներ։ Հա, հասկացա։ Հայաստանում դա քիչ է թեմատիկայով տատուները։ Հայաստանում շատ քիչ է այս թեմատիկայով տատուները։ Արդյոք տատու արտիստը պետքա բաց լինի այդ բոլոր տեսակի տատուներին, այսինքն ասես ներքին զզվանք չապրես, որ դու անում ես ինչ-որ բան։ Չէ, եթե անում ես, պետք է գործը սիրես ու արդեն կապ չունի դու ինչ ես անում, արա սիրով ու արա լավ։ Չես ունեցա այդպես փորձ ինչ-որ տատուի, որ քեզ առաջարկել են ինքը պարզապես ահավորնա բոլոր տեսանկյուններից, ի՞նչ ես արել այդ ժամանակ։ Դե եղել է, որ հարազատ մարդու տատու են ուզեցե, պրոստը նույն տատուից անեն իրանց վրա, շատ վատ արած, դե հին սովետական բանակում արած տատու է եղել, վատ կոնտուրներով, վատ ֆոներով, ընդհանրապես նկարչական ոչ մի բան իր մեջ չկար, ու այդ իմ համար երևի ամենադժվարն էր կրկնելը, ու չեմ կրկնել, ես հրաժարվեցի, ասի կներես, բայց ես ես նույնը չեմ անի։ Եթե կուզենաս իրան ռեստավրացնենք, օքեյ, բայց եթե սենց ես կրկնեմ, ես չեմ քնի օրերով պրոստը։ Հա, հասկացա։ Այսինքն քո համար անձամբ կարևոր է, որ քո վերջում քեզ դուր գա այն ինչը, որ դու արեցիր։ Հա, դա շատ կարևոր է։ Ինչ որ բաներ կան, բայց եթե բոլոր դեպքերում դու տեսնում ես, որ այդ մարդը մի քիչ ընդունող է, կարակո այդ համագործակցի, հա, այս հարցում, ինչ ինչեր ես առաջարկում նմանատիպ, օրինակ դիմանկար արել ես տատու։
Հա, օրինակ դիմանկարներ։ Ինչ ձևի դիմանկար տատուներ ես հիմնականում, օրինակ անում, որ նա համար տաբու որ չես անի, որ նա։ Ինչը որ արել եմ աբստրակտ ոճի մեջ։ Ռեալիզմով տենց չկան դիմանկարներ իմ գործերում։ Տենց չունեմ։ Տատու որ չեմ անում ես։ Հասկացա։ Այսինքն ամեն ինչ կալուծում։ Եթե ես չես զումանես ես ոճով ես ձևով, դու արա քո ձևով, քո մոտեցմամբ, որտեղ ամեն արտիստ ունի իր ոճը, իր մոտեցումը գործին։ Այսինքն կարան նույն գործը անեն 3 տարբեր արտիստներ, 3-ն էլ տարբեր արդյունքներ ստանան։ Խոսքը ստեղ լավ ու վատի մասին չէ, այլ ոճային տարբերության ու նկարչական լուծումների, թե ինչ լուծումա տված այդ նկարում։ Հասկացա։ Այ ասացիր, որ եթե մարդը ընդունումա դա որպես արվեստ, դա արդեն հիվանդագին ա լինում, ինչ որ չափով։ Ինձ միշտ ասում են, առաջի տատուն անես, հետո երկրորդն ա, հետո երրորդն ա, ու տենց ես ընկա երկրորդը արեցի, բայց այդ արդյոք այդ օրինաչափությունը քո մոտ կա, որ դու տես մեզ մեկը արեց, հետո էլ գայլի կանի տենց։ Շատ ա լինում, մեծամասնության մոտ ա։ Այսինքն իրոք այդ դարնում ա տենց բան, դա սկսում ես մտածել, բա մյուսը ինչ անես, ինչ անես։ Դա տարբեր մարդիկ, մարդը գնում է հայլու դեմը կայնում է, բայց վսյո դիքի սեն շատ կրուտո է, արժի մի քանի հատ ավելացնել, տարբեր է։ Մարդկա պրոստը սիրարվում, ասում է, թույն, շատ սիրուն է, ես ուզում եմ լիք ունենան տատու։ Օ՜, հետաքրքիր է։ Հայաստանում որտե՞ս է մարդիկ են գերակշում, շատ անողները, թե խառնա։ Շատ անողները։ Լուրջ շատ են անում։ Այսինքն ասած մարմնի տարբեր մասերում լիքանում են։ Հա, շատ են անում։ Ծածկում են ինչ որ բաներ։ Իսկ որ տարիքային խումբն է թե։ Տարիքային խումբ հա, տենց հիմնականում նու կա որ տենց 17-ից ու 17-ից չեն կանում, բայց այս տարիքային խմբեր կա, որ ինչ որ միտեղ իրանք գտնում են մասնագետներ ու անում են 17-ից միջև 22 տարեկան ու հիմնականում նույն ինչ որ ոճային, նույն դիզայնով ու նույն պատկերներն են անում, ու մնացած խումբը արդեն 22-ից միջև 38 տենց հիմնականը, բայց կան նաև տարիքով ավելի ալեհեր ծեր մարդիկ։ Ինձ մի բան է հետաքրքիր, տատու արտիստը կա տենց օրինաչափություն, որ ինքն էլ տատուներ ունի, օրինակ դու ունես տատուներ, բայց կան արտիստներ, որ տենց իրանք, չէ, ես իմ վրա չեմ անի։ Հա, ունենք արտիստներ, ընկերներ, հա, հենց իմ ընկերների շրջանակում եք կա։ Օրինակ ո՞նց են իրանք այդ բացատրում, եթե իրանք օքեյ են ուրիշի վրա հանելու, ինչի իրանք վրա կոնկրետ ում ես գիտեմ, իրանից դժվար է ճիշտ պատասխան սպասել, որովհետև ինքը ամեն անգամ տարբեր պատասխան է տալի։ Հա։ Երբ հարցնեն, «Օ, դուք դատո չունեք»։ Չէ, տունն է մոռացա, ինչ որ ամեն անգամ տարբեր աբսուրդ պատասխաններ է տալի։ Հա, պարզապես դեռ չի կողնորշվել, այսինքն։ Այդ չեմ կարող ասեմ։ Պրոստը իրոք ես իրենց երբեք լուրջ adekvat պատասխան չեմ ստացել։ Շատ հետաքրքիր է, որովհետև անձամբ տատու սովորելուց կա, տենց ես իրականում ընկերներ ունեմ, որ սկսել էին սովորել ու իրանք հենց առաջին իրանք բանը են էր, որ ոնց որ կսկսեմ ինձնից, այսինքն իմ վրա ինչ-որ բաներ կանեմ։ Չէ, տենց չէ, ես սիրում եմ իմ աշկը։ Հա, ինքս իմ վրա էքսպերիմենտ չեմ անի։ Տենց բան չեմ անի, հա։ Հա, հասկացա, այսինքն չի եղել փոքր ժամանակ սովորելու համար։ Հա, չի եղել տենց, որ փոքր ժամանակ սովորելու համար մի հատ։ Չէ, ես իմ վրա չէ։ Մարդկը ճալեի, որ կաներ, հասկացա։ Հա, իրան մեկ էր գործնելու բան չուներ կամ այդքան ինչ որ պարտակների մեջ։ Հա, խոսել էինք մի քիչ կարծրատիպերից, կամ ավելի շատ ես կուզենայի ես մասնագիտության կարևորության մասին խոսենք։ Շատ տարբեր մասնագիտություններ եմ ես հրավիրել մասնագետների։ Հայաստանում մի քիչ գերակշռում են մարդիկ, որ մտածում են մասնագիտություն ստանալը հեշտ է, հա։ Այդ ընդունված կարծրատիպը, որ բոլորը բժշկությունից գլուխ են հանում, բոլորը ֆուտբոլից գլուխ են հանում, ու բնականաբար սա տատուին էլ է վերաբերվում։ Շատ մարդիկ կան, որ միանգամից ասում են, օպ, ես կդառնամ տատու արտիստ։ Ինչ հմտություն պետք ունենա տատու արտի ներկայացուցիչը, հա, այսինքն տատու արտիստը, որ բարձրացնում ա գործընթացը, այսինքն որ հիմա դիտորդը հասկանա, որ այդ իրոք նորմալ լիարժեք մասնագիտություն է, ու դա օթում դու չես կարա մեկ էլ հոփ դառնաս տատու արտիստ։ Դե նախ նկարչական հմտությունն է շատ կարևոր, երկրորդն էլ ոնց որ ասում են քթի ծակը, դա շատ կարևոր է, որ դու անթադ խորանաս, դու տեղումդ պետք է պրոստը վсё, ես այս եմ անում ու վերջ։ Այսինքն քթի ծակ ասելով ինչ որ իրավիճակներ, օրինակներ կարաս բերես։ Դու այսինքն եթե ինչքան կապչուն, ինչքան լավ ես անում, դու պետք է միշտ խորանաս քո արածի մեջ։ Խի էսի սենց արեցիր։ Արել ես լավ, օքեյ, բայց խի արեցիր դա տենց։ Տենց ճիշտ է, դու կարաս ավելի լավ անես դրանից։ Հա, այսինքն տեսական գիտելիքներ բոլոր դեպքում գտքես հարցեր տալ ու բանանել պետք է անընդհատ։ Հա, ու ֆայմով մոտիկանալ հարցին էլի։ Հա, այսինքն իսկ
Իսկ նկարչություն ասելով ինչ նկարտի ունենք, այսինքն ինչքան խորացված պետք է նկարի։ Դե նկարչությունն էլ չէ, որ տենց տնական նկարում կողը տենց պրոստը մարդուկ ու վսյո, ես նկարիչ եմ։ Հա, բայց ինչ մակարդակն է, օքեյ, ինչ որ սկանա հասա։ Դե շատ տարբեր է, որտեվ հենց այդ արդեն անելուց տատուն, եթե լուծումները դու տալիս ես ճիշտ ու կոկիկ նայվում ա, որ աչքին հաճելի ա, արդեն օքեյ ա։ Դու պարտադիր չի լինես Միքելանջելոյից հետո երկրորդ մարդը։ Դե հա, բնականաբար ինձ հետևյալ հարցն է հետաքրքրում. ամեն տատո արտիստ արդյոք իր ոճը ունի, թե չէ, այսինքն կոպիտ ասած իր ձեռագիրը։ Դե դա էի բոլոր բնագավառներում, եթե նկարում ես, ամառ տարբեր ձև անում։ Օրինակ կոպի բանը չկա, հասկացողություն էլի, պրինտերի ոճով, որ նույն ձև կոպի անում։ Դիտեմ տենց ինչ որ իմացա Հայաստանում, տենց ինչ որ չասեմ ստարտափ, երևի նախաձեռնություն է, իրականացնում են տատո պրինտինգ։ Հենց պրինտինգ։ Իմ համար այդ ինչ որ տեղից հետաքրքիր էր, որ մարդիկ տատու պրինտինգ են անում, նույնիսկ իրանց բանը գովազդը իմ Facebook-ում եկավ, Bukinist-ի լոգոն էր, ասած գունավոր։ Ես սկզբում ասացի՝ լավ, այդ ո՞ր մի տատու արտիստը կբռներ կաներ Bukinist-ը, որտեվ ես եթե լինեի տատու արտիստ, իրականում չէի անի։ Հետո տեսա, որ ոնց որ պրինտինգ է։ Ո՞նց էս դրան վերաբերվում, արդյոք ոնց որ պրինտինգը օքեյ է, պետք է լինի նայած ինչ միջոցներով արվում, եթե ինչ-որ գովազդային ուղակի հոլովակի համար նկարելու համար օքեյ է, դա ամառ տարբեր է, բայց կան իսկական տատուներ, որոնք արվում են հենց գովազդների համար։ Հա, իսկական տատուներ, իսկական մեծ գովազդների համար։ Իսկ մարդ գալիս է, ասում է, ինձ չգիտեմ, հա, Starbucks-ի լոգոն ենք անում, MM-ի լոգոն ենք անում, սնիկերս ենք անում, հա։ Բայց այդ աշխատում է, իսկ ես հիմա որ գամ ասեմ, Բագրատ, մի հատ Adidas-ի լոգոն խփի ստեղ, ես հետո իրոք փող կաշխատեմ, թե այդ ակնկալիքները նա։ Դա ինքը կախված է կամպանիայից։ Կարա եւ չէ, շատ հեշտ ու հասարակ քո գործն արվելիս, լավ է սարը կամպանիայից, այս պատասխանն է կարա ստանաս։ Ինչով է տարբերվում մշտական ու ոչ մշտական տատուն։ Միշտ է հետաքրքրել, այսինքն մշտական ասեղով։ Դե ոչ մշտականը ես որ լսել եմ, անում են խնայով ոչ մշտական տատուն, որը որ տևում է մաքսիմում։ Խնան, գիտեմ, խնան մի 5-ից 10 օր ա։ 10 օր, հա, մոտավորապես։ Բայց չկա, ասենք, sense լրիվ նույն տատուն, որը որ ունես, բայց իրա ոչ մշտական։ Ճիշտ ասած, չեմ հետաքրքրվել շատ այդ ժամանակավոր տատուներով, չէ, որովհետև իմ ինտերեսները չեն համընկնում ժամանակավոր տատուի կատարելու պրինցիպների հետ, որտեղ ընդ է շատ ամեն ինչ պարզա։ Պարզա հիմնականում լինում։ Օրինակ, ինչ որ բան ես կպցնում, իրա վրից սկսում ես քո խնան։ Ու վсё, ինքը չորանում է, մնում է, դու ուտուց քեզնից աշխատանք չես անում։ Հա։ Օրինակ, նայ, ես մի անգամ խնա դրել եմ ձեռքից, ու ես ունեի ինչ-որ միտք տվել էի, բայց օրինակ իմ ընկերը միտք չուներ, ու ինքը ասաց, ի՞նչ քո մտքում գալիս է, այդ արա։ Այդ այդքան ինձ, այնքան ինձ ոգեշնչեց, որ ինձ հետաքրքիր է արդյոք դու ունեցել ես որևէ հաճախորդ, որ գա ասի, ոնց որ թողում եմ քո արվեստի ու քո մտքի վրա։ Հա, տենց տարբերակներ լինում, այսինքն մանավանդ այն մարդիկ, ովքեր որ ուղակի քո գործերը տեսել են քեզ, չեն ճանաչում բացարձակ, հետաքրքրված են քո արվեստով, գալիս են ու արդեն քո խորհրդին են սպասում։ Ինչ առաջարկես, դե դեպքում որոշ չափով սկսում ենք զրուցել արդեն, մի հատ հասկանալ, ընդհանուր մի հատ բան գտնել, որի շուրջ կարելի արդեն խորանալ։ Այսինքն ինչ որ բան, որը որ այդ մարդուն դուր է գալիս, ճանաչես, ինչ որ ավելի իրան իր կերպարի հետ համաուջ կլինի այն պատկերը, այն ոճը։ Հա, իրականում է շատ յուրահատուկ ոլորտ, որովհետև հա արվեստ տարվեստ դրված մի կողմ, որ դու կարաս դրան լուրջ խորանաս, հա հարցեր քեզ տաս, ինչի ես դու սենց անում եւ այլն այլն, բայց նաեւ ինքը սպասարկման ոլորտ է փաստացի, այսինքն դու պետք է այդ մարդուն գոհացնես։ Իր կոպիտ ասած պատվերը պետք է դու իրականում անես, ու ինքը գոհ լինի։ Հա, ուանը շատ գրագետ ձևով, թե մատուցումը, թե համ քեզ մատուցումը, թե գործիդ։ Այսինքն այստեղ նաև ինչ է, այսինքն մարդը բացի այն սիրուն գործ ստանալուց պետք է ստանա նաև էներգիա, իմ կարծիքով տատու անելուց։ Ինչ նկատի ունես, ինչ ենա։ Այսինքն եթե հիշելուց օքեյ, նայումա տատուին, պետք է հիշի տատու արտիստին ու չի հիշի իրանից ոչ թե ինչ-որ նուդնի պահեր, այլ որ թույն է ամեն ինչ։ Հա, այսինքն ինքը իրականում մարդ ինչ-որ կրեատիվ, պոզիտիվ ու շատ մարդ կա, որ դրան շատ մեծ տեղ է տալի։ Այսինքն իմ համար շատ կարևոր է, որ իմ տատու արտիստը լինի պոզիտիվ դրական մարդ։ Այսինքն եթե դու օրինակ հիմա գնաս տատու անես, դու բոլոր դեպքերում ուշադրություն կդարձնես, որ անողը լինի մարդ, ով որ մի քիչ քեզ հոգեհարազատ։ Ում ճանաչում եմ ես այս սվերայում, նո Հայաստանում, իմ ընկերներից, իմ ծանոթներից, սաղ պոզիտիվ դրական
Ha, այսինքն ի՞նչ նկատի ունես, ոչ պոզիտիվ. Շփող, դե ոչ պոզիտիվ, տենց։ Այսինքն տենց տատու անող ուզում եմ հասկանամ, էլի այդ մարդու կերպարը ի՞նչ ձևի է, ինքը սենց անում է, սենց բրդմրթում է, ուֆմուֆանում, հա։ Հենց էտա, ես այդ կերպարը չեմ տեսա տատու արտիստների մեջ։ Հա։ Նու բոլորին չեմ ճանաչում, բայց ում էլ որ ճանաչում, չեմ տեսա այդ կերպարը իրենց մեջ։ Բոլոր դեպքերում կարող է լինեն, գիտես, տենց կերպարներ, որ գործանում են գործի համար։ Օրինակ տատու արտիստներ կան, հավեսով երկ են միացնում ու իրանց համար սիր ու գործը հավեսով անում են, հա։ Արտիստ էլ կա, որ ինքը սենց են, որ լուր ու մունջ սենց իրա գործը անում է, վերջում նույնիսկ չի հարցնում, լավ է, լավ չի, բան է։ Կարա լինի, այդ շատ կոպիտ կլինի նմանացնել գեղեցկության սրահի աշխատողներին, բայց էլի փաստացի դա գեղեցկություն է, մարմնի գեղեցկություն է, որը պետք է տալ։ Ինչ մարմնի մասեր կա, որ խորհուրդ չես տա տատու անել։ Դե հիմնականում մատ դաստակի վրա, արմունկների վրա, ոտնաթաթերի վրա, որովհետև ժամանակի ընթացքում մաշվում, տարածվում։ Հա, հասկացա։ Այսինքն հիմնականում մաշվելն է քո համար կարևոր կետ։ Ահա որովհետև փնթի տես կա ստանում, համ գույնի հետա պրոբլեմ լինում, ես տպավորություն ստացվում, որ այդ մարդը բերթումար է տատուն։ Հա, հասկացա։ Ու իմոր շատ կարևոր է, էլի, ոչ թե այդ պայն ստանալ մենակ, այլ նաև իմ խորտներով բանով, այսինքն որով որ ես խնամքի ձևերն եմ բացատրում, տարբերակներն եմ ասում, հետագայում եմ ես հետաքրքրվում այդ տատուն ոնց մնաց։ Ահա հանկարծ ինչ որ խնդիր չէ, լավ լավանալու ընթացքում, դրա համար միշտ հաճախորդին այդ կապը պահում եմ։ Նայ, դու ինչ որ X տարի աշխատում ես քո մասնագիտության մեջ։ Ինձ թվում է, եթե գնանք, չգիտեմ, Վարսավիջների մոտ, իրանք հստակ գիտեն, կա սեզոն, որ մարդիկ գալիս են, օրինակ հարսանեկան սեզոն, հա, գալիս են մարդիկ, սիրուն մազեր են սարքում։ Ու կա նաև ինչ որ տրենդեր, հա, որ օրինակ 2000-ականներին մազերը մի քիչ sense պշն են եղել, հիմա մազերը կարճ են հիմնականում կտրում։ Տատուի մեջ կա տենց նախ սեզոն, որ շատ են գալիս, ու երկրորդը տենց որ դու տեսնում ես տարեց տարի ոնց որ փոխվում է մարդկանց նախասիրությունը։ Հա, դա միանշանակ դա հիմնականում նրանից է գալի, որ տատուն զարգանում, այսինքն հիմա այնց ապարատներ այնքան բան են թույլ տալի, որ դու անես մաքսիմալ ամենագերճաշգրիտ ռեալիզմները։ Այն ժամանակ սարքավորումները թույլ չեն տալ այդ ամեն ինչը։ Իսկ ստիլն էլ դրանից արդեն փոփոխվում է։ Այս ժամանակով 2000-2005 թվականներին ընտրում էին ավելի պրիմիտիվ գործեր, որոնք որ հեշտ կատարողական լիներ։ Այսինքն հիմա արդեն ավելի շատ են խորանում մանր ճշգրտության վրա, հա։ Միանշանակ, հա։ Որտեղ հիմա կարում է այդ նույն սարքը անի ամեն ինչ։ Այս ժամանակով թույլ չէր տալի այդ սարքը իր ասեղի հաստությունը։ Ու նաև իսկ գեղագիտական տեսանկյունից հիմա ինչն է ավելի ցանկալի, ավելի շատ ռեալիզմն է ցանկալի։ Չէ, տարբեր է, հիմա արդեն քանի որ տարբերակները շատացել են, մարդկանց այդ կարծիքներն ու բաները, ճաշակներն էլ է զանազան տարբեր։ Ինձ թվում է, նաև տատուն ինքը մի քիչ առողջության հետ կապ ունի, այսինքն եթե փնթի աշխատող եղավ, կարա վնասի քո մաշկը ու ընդհանրապես քո իմունիտետն էլ վարի տա։ Ինչ խորհուրդ դու կարաս տաս մարդկանց, ովքեր նախ գալիս են տատու անելու ու երկրորդը տատու արտիստներ են, հա, ո՞նց օրինակ իրանք պետքա պահպանեն հիգիենան, այսպես ասած։ Տատու արտիստները դե նորմաներ կան, տատու անելուց դու ինչ նորմաներ պետքա պահես։ Իսկ թոշադի լինեն կարևորը ասեղի մակրությանը, ձեռնոցներին, ընդհանուր ստերիլ վիճակին, այսինքն ինչը որ շփվում է մարդու մաշկի մարմնի հետ կամ արյան հետ, պետք է երկրորդ անգամ չօգտագործվի, այսինքն լինեն միանգամյա օգտագործման։ Դա է շատ կարևոր։ Մարդը մաշկը ենթադրվում է պետք է հետևած գա երևի թե մաքուր։ Դե հա, էդի ընդհանուր։ Ինձ թվում է, էդ հա, էդ փոխիկությունը լավ բան է։ Ահա, միշտ է կարևոր դա։ Իհարկե, ուրիշ հետաքրքիր ինձ մոտ հարցեր ծագում են նաև քո հետ կապված անձամբ, օրինակ մարդիկ կան տատուն ընտրել են որպես տրենդային մոտեցում, հա, ոնց նաև դիջեյությունը կամ չգիտեմ ինչ որ բաներ, որ ասենք ժամանակին ակտիվ է ու ընթացք կա, ասում են դա մեջը փող կա, գնամ այդ սովորեմ ու անում են։ Ոնց է քո մոտ ձեռք բերվել այդ ցանկությունը դառնալ տատու արտիստ։ Իմ մոտ դա եղել է պրոստը երազանք։ Մոտավորապես առաջին մաքսիմում երկրորդ դասարանում, երբ որ ես արդեն սկսել եի հետաքրքրվել տատուներով, դա այդ թվերին մոտավորապես առաջին երկրորդ դասարանում։ Երկրորդ դասարանում, հա։ Երբ որ ինձ տատուն դուր էր գալի, ես պրոստը կֆրայ դասարանից ձեռք վերցնեի գրիչով սեյ նկարայի ձեռքի վրա։ Սիրել եմ նկարել, բայց իմ համար այդքան հետաքրքիր չի եղա թղթի վրա նկարել, ինչքան մաշկի։ Ինձ դուր է եկել միշտ այդ մաշկի վրա աշխատել, ինչ որ հետ թողել եմ արթու վրա։ Հասկացա։ Ու հետո
դու ինքնուրույն որոշել ես, որ պետք է գնաս, սովորես։ Հա, հետո որոշակի տարիներ հետո դե տատուն այդքան տարածված չէր այդ ժամանակ, երբ որ ես որոշեցի սովորեմ, կամ երբ որ փոքր ժամանակ հարցում էին ինչ ես ուզում դառնաս, ասում էի տատու արտիստ, այդ տղա ջան գնա փոխարար դառնի տատու արտիստ դառնալու համար պետք է հետս նստես կամ հետս ծառայես։ Սենց էր կարծատիպեր էլի։ Հա, հասկացա։ Իսկ քո գործի մեջ հիմա փաստացի փոքր ժամանակվա երազանք էր, որին դու հասար, հիմա կա պահեր, որ փոշմանում ես, ասում ես, դե всё-таки այդ խոհարարը։ Չէ, չէ, չեմ փոշմանում։ Չէ։ Այդ միշտ իմ ամենից ելական բանն էր, որ հարց են տալի, ինչ կուզեի դառնալ, ասում եմ, հենց տատու արտիստ եի ուզում դառնալ։ Ու всё, ես էտեի ուզում դառնալ, ու էտե դառել եմ։ Իսկ հիմա գործից մեջ կլինեն հաստատ պահեր, որ դու համոզվում ես, հա, այսինքն սենց անընդհատ ինքդ քո համար ապացուցում ես, որ ճիշտ ընտրություն ես արել ու քեզ էս գործը իրոք շատ ա դուր գալիս, ոնց որ էս իրոք քո գործն էր։ Ինչ որ պահին է այդ։ Ինձ ամեն անգամ ամենաշատը, երբ որ վերջում տենում եմ հաճախորդի ռեակցիան, օրինակ քայլու մոտ, կամ արդեն ստեղում մի հատ նայում եմ, որ սուպեր բան, ինչ որ ամեն ռեակցիա է տարբեր ձև դու վերապրում ես դա։ Նույն ռեակցիան, ինչը որ զգում են իրանք, այդ էմոցիաները։ Ինձ թվում է նաև կարող է հաճելի լինի քեզ են, որ գալիս են քո մոտ, դու իրանք չգիտես, բայց իրանք արդեն քեզ շատ լավ գիտեն։ Հա, հետաքրքիր է այդպես ստացվում։ Դրել նայել են քո գործերը ու գիտեն։ Երևի այդ տեսանկյունից նաև, եթե ես ինձ պատկերացնեմ, ինձ էլ ավելի հանգիստ կլինի, որովհետև իմ ոճերը գիտեն, հետևաբար իրանք սպասելիքները իրանք համապատասխանում է իմ գործին։ Այսինքն, իրանք ինձնից չեն սպասի ինչ-որ գրեհիկ բան, որովհետև ես աշխատում եմ այս ոճի մեջ։ Ու հետևաբար ես։ Չէ, դա ամենայն հումորի իդեալական բանն է, երբ որ իրանք եկել են կոնկրետ կոմոդ։ Քանի որ սպասարկման ոլորտից ես, ի՞նչ հմտություն կա, որ կնշես, որ կարևոր է, բացի նկարչականից, հա, բացի պոզիտիվ լինելուց, որտեվ դու կարող պոզիտիվ լինես, սանդած ուրախանաս, ուտաս գրդոնես կամ չգրդոնես, ինչ որ ժամանակ խոսակցության մեջ, շփման մեջ փորձես մաքսիմալ իրան հասկանաս, որտեվ դու մաքսիմալ տեղեկացված ես այս վերայից, բայց այդ մարդը ոչի բան չգիտի, ով որ եկել է կոմոդ տատու անելու։ Ամենաչնչին բանը դու իրան պիտի մանրակրկիդ բացատրես, որ ինքը մաքսիմալ հասկանալով գա այն համոզմունքին, ինչը որ դու առաջարկում ես իրան։ Իսկ եթե կա հաճախորդ, որը որ օրինակ հիմա ունենք դիտորդ, լսում է իրան շատ ա դուր գալիս էս միտքը, հա, ամեն ինչը, ի՞նչ կարանք մենք իրան, չասեմ խորհուրդանք, բայց ինչ որ հարցեր ինքը ինքն իրան տա, որ վստահ լինի, որ տատու պետք է անի։ Դա ինձ թվում է կան մարդիկ, որ գալիս են, ինձ թվում է իր մեջից պետք է լինի, պրոստը սենց մի հատ պահ եկա, որտեվ ամեն մարդու մոտ տարբեր ձևով է ծնվում այդ միտքը, որ տատու եմ ուզում։ Մարդը պրոստ ընկերուիներով նստած են միտեղ, որոշում են տատու գնացինք, պիտի հիշվի այսօրը միշտ, ու գալիս են տատու անելու։ Հա, բայց մարդը որոշած, մարդը չորոշած, տեղում է որոշում ինչա ուզում։ Հա, բայց մարդը կա ինչ որ ժամանակ երկար նստում, մտածում է տարիներով, գալիս է այն պահը, որ պետք է խփի, ու ինքը մտածում է, որ չէ, всё-таки մի քիչ էլ ինքը պետք է մտածի ինչա ուզում անի։ Ուզում եմ ասեմ, կասկածանքով վերաբերվող մարդկանց հետ ո՞նց եք դուք գործում։ Եթե կասկածքը ավելի լավա չլինի, պրոստը տատուն։ Խորթ ենք տալի, որ մտածի ուղակի։ Մտածի ու նորից գա, հա։ Ես մի հատ հետաքրքիր տենց փորձ ունեցել եմ, էլի համեմատելի չի, բայց չգիտեմ ինչի, անթադ վարսավիրներն են մուտքից գալիս էս ոլորտից խոսալուց, գնացել եմ մազերս ներկելու ու հիշում եմ, որ այդ վարսավիրը ասեց, ես քո մազերը չեմ ներկելու, գնա խնադիր, հետո այն տոնիկներից դիր, եթե զգաս, որ քեզ այդ չի բավարարում, շուտ ագույնը թափում, կգաս ինձ մոտ։ Ու ես այդ այնքան լավ տպարուեց, որ ուրիշ վարսավիրի մոտ գնար, կա այդտեղում ներկեր, բայց ինքը զգաց, որ ինձ համար այդ դեռ կասկածանքով եմ ես այդ մտքին մոտենում ու թույլ չտվեց անել, էլի։ Այսինքն դա շատ կարևոր է, որ իրոք այդ քո ասածը քեզ լավ հիշեն, իսկ եթե ինքը գալիս է կասկածանքով, ինքը արդեն իսկ հետո, մի տարի հետո քեզ լավ չի հիշի։ Այ դա հենց մասնագիտական խիղճն է։ Ա, փաստորեն այդ խիղճը պետքա ունենա, կոպիտ ասած հենց այդ խիղճը պետքա մասնագիտություն ունենա։ Այսինքն դու պետք ունենաս ինչ-որ հետի միտք, աշխատելու փող, գումար, կամ այսպես պրոստը պարապ չմնալու համար անես ես գործը, դու պետք է մաքսիմալ մտնես մարդու դրության մեջ, հաճախորդի, ապագայի քո մարդը, այսինքն ապագա Բագրատը մերսի կասի այս այսօրվա համար, որ դու տենց խղճով աշխատեցիր, որովհետև ապագայում էլ դու կունենաս հաճախորդ։ Այսինքն քո քեզ գիշերն է ոչի բան չի տանջի, դու հանգիստ կարաս քնես։ Հա, հասկանալի է, շատ լավ։ Կուզենայի իրականում այս հանդիպումը ամփոփեի մի հատ խորհրդով, որը որ դու կարաս տասեն մարդկանց, ովքեր այս պահին մտածում են, հա, դառնալ կամ
Քո նման չունեն այդ մանկական ցանկությունը, բայց ինչ որ մտքեր են պատտվում դրա շուրջ։ Ինչ խորհուրդ կտաս ոնց, հա, ինչ խորհուրդ կտաս ինչի վրա ուշադրություն դնեն կամ ինչ քնություն, սեփական քնություն կազմակերպեն, որ հասկանան, ընտրում են ես ու սովորում են ես։ Առաջինը խորհուրդ կտամ մարդկանց, որ չգնան նրա վրա, որ հեշտ գործ ա, նստած ա, քեզնից առանձնապես բան չի եթում, դու պրոստը նստած աշխատում ես, փող վերցնում, արդեն ճանապարհում ես։ Ինչպես մնացած բոլոր աշխատանքները կապ չունի, որ դու նստած ես աշխատում, ունի իր բարդությունները, իր դժվարություններն ունի, ու եթե ընդհանրապես ձեզ չի հետաքրքրի ամբողջ կյանքի ընթացքում պրոստը դուք էտի ուզում եք ընտրեք այդ ուղին մենակ փողի համար, հաստատ էտի ձեր ճանապարհը չի։ Այո, այտենց մեկ-մեկ գիտնականներին էլ են ասում գումարի համար գիտության մի արի, որ տվոս ուսումնասիրությունը ու այդ աշխատանքը ինքը պետք է քեզ ներքին հանգստություն տա, ու եթե չի տալիս ներքին։ Իսկ եթե որոշել են, որ պետք է վսյոտքի զբաղվեն տատույով, այդ իրանց նա, իրանք էլ են ինչ-որ սիրահար տատույի, այդ ժամանակ արդեն պրոստը աշխատում ես քո վրա։ Ինչ նկատի ունենք այդպես ասելով, նկարչություն, խիղճը ձեռք բերել։ Խիղճը, հա, դա կարևոր է, դա արդեն մարդու տեսակից էլ ա, բայց էլի։ Հա, իհարկե, բայց դա պետք է ամեն դեպքում հասկանաս, որ շատ կարևոր է, այսինքն դու հասկանաս, որ դու անում ես մի բան, որ ամբողջ կյանքի ընթացքում մարդու հետ ա լինելու։ Այո, այդ մեծ պատասխանատվություն ա շատ։ Վարսավիրություն չի, այսինքն եթե դու մի անգամ մի բան սխալ արեցիր կամ նենց չարեցիր, մի ամիս հետո ամեն ինչ էլի օքեյ արնելու։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ, Բագրատ, այսօր ձեզ հետ Տաթևիկն ու Բագրատներ կհանդիպենք։